Իսրայելա-Պաղեստինյան ամենապայթունավտանգ կետում հուղարկավորության արարողություն է։ Երուսաղեմն Իսրայելի մայրաքաղաք ընդունելու Թրամփի որոշումից հետո առաջին զոհը 30-ամյա պաղեստինցի էր։ Միջին Արևելքում բարերի ամենադաժան պատերազմ է սկսվել, իր արչեն խնայում իսրայելցի և թուրք առաջնորդները։ Ամեն ինչ սկսեց Էրդողանը դեռ Թրամփի որոշման անոնսից հետո, հիմա Թուրքիայի նախագահի հայտարարություններն ավելի ագրեսիվ են դառնում։ Bu İsrail terör devletidir, terör! Ve 14... Այս Իսրայելը ահաբեկչական պետություն է, 14 տարեկան երեխայի աչքերը փակող այդ ահաբեկիչները սպանում են երեխաներին։ Bu teröristler! Սա հարձակում է Իսրայելի վրա, հայտարարեց Իսրայելի վարչապետը։ I'm not used to receiving lectures about morality. Ես չեմ պատրաստվում բարոյականության դասեր լսել մի առաջնորդից, որը հրթիռակոծում է քուրդ գյուղացիներին, բանտարկում է լրագրողներին։ Նա այն մարդը չէ, որը կարող է մեզ դասեր տալ։ Միջին Արևելքում շարունակվում են հակաամերիկյան ցույցերը։ Թրամփից պահանջում են չեղյալ հայտարարել Երուսաղեմի մասին որոշումը։ Ընթացքում Իսրայելի անվտանգության ուժերը 15 պաղեստինցիների են ձերբակալել, որոնց կասկածում են ահաբեկչության մեջ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։